ես ողջունում եմ գործարարիքին միացած մեր լսողներին եւ դիտողներին 106 եւ 5 հաճախականությամբ եք մեզ լսում, եթե չհասցնեք հաղորդումը ամբողջությամբ լսել, կարող եք նաեւ դիտել մեր մուլտիմեդիա հարթակներում։ Թարմ ուղեղով զրույցն ենք սկսում այս պահին, տաղավարում է Տիգրան Աբրահամյանը, պատիվ ունեմ խմբակցության քարտուղարը, բարի օր պարոն Աբրահամյան։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ այսօր մեր տաղավարում եք։ Սկսենք սպասվող ընտրություններից, Գյումրին կարծես թե 18 թվականից հետո նշանավորվեց այսպես փոփոխություններ բերող քաղաք, որովհետև Նիկոլ Փաշինյանի քայլարշավը սկսվեց հենց Գյումրիից։ Կարող ենք ասել, որ այս ընտրությունների դեպքում էլ ինչ որ մեծ եւ մասշտաբային փոփոխություն կարող է լինել, հաշվի առնելով նաեւ այն պայքարը, որ գնում այս պահին։ Ես կարծում եմ, որ իշխանության համար սա կարևորվում է նրանով, որ բացի 2026-ին ընթരാճ հիմնական, այսպես ասած, ստուգատեսն է Գյումրին, ավանդական իշխանության հնարավորություններով, ռեսուրսներով, այդ թվում վարչական եւ ֆինանսական գործածմամբ եւ առհասարակ վստահություն իշխանության նկատմամբ վստահության տեսանկյունից իշխանությունը փորձում է կենաց մահով պայքար տանել սրա հետ կապված։ Երկրորդը չպետք է մոռանալ, որ Գյումրին հանրապետության երկրորդ քաղաքն է մեծությամբ եւ նաեւ իր ազդեցությամբ, անկախ այն հանգամանքից, որ բնակչության թվով եւ քաղաքի մասշտաբների առումով եւ նաեւ ֆինանսական հոսքերով էականորեն տարբերվում է մայրաքաղաք Երևանից, ամեն դեպքում Գյումրին մշտապես ունեցել է ազդեցիկ դեր, այդ թվում նաեւ ներքաղաքական գործընթացներում եւ այս տեսանկյունից նաեւ իշխանության ուշադրությունը այս թեմայի շուրջ։ Ամեն դեպքում ես կարծում եմ, որ հետաքրքիր ընտրապայքար է, թե մի կողմ թողնենք իշխանության դաշտ բերած այդ կեղտոտ քարոզչությունը ու այլանդակ նաև մոտեցումները, որոնք այս օրերին արտահայտվում են եւ ոչ միայն պաշտոնապես նախընտրական քարոզարշավի ժամանակ, բայց ամեն դեպքում այն, որ մի քանի ընդդիմադիր գործիչներ կան, ովքեր ոչ միայն պայքարում են, այլ նաև հայտ են ներկայացրել ընտրությունների արդյունքում նաև միմյանց հետ միավորվելու եւ իշխանությունը Գյումրիում վերցնելու, դա ինքնին արդեն կարևոր արձանագրում է։ Բայց այստեղ մի բան պետք է նաև չմոռանանք, երբ խոսում ենք Գյումրու մասին, նաև որոշակի լակմուսի թուղթ է նաև Վանաձորը, այն տեսանկյունից, որ Վանաձորում էլ փաստացի հաղթանակ տարավ Մամիկոն Ասլանյանը, դրանից հետո իշխանությունը ոչ միայն թույլ չտվեց նրան ղեկավարելու քաղաքային նրա նկատմամբ քրեական հետապնդումներ սկսեց, հետո արդեն Մամիկոն Ասլանյանը հայտարարեց, որ իրեն զգուշացրել են, որ եթե ինքը հետ չկանի կամ չհամագործակցի իշխանության հետ նրան ազատությունից կզրկեն եւ այլն, ինչ եմ սա ասում, որովհետեւ մեծ քաղաքների դեպքում եւ այսպես ասած հերթական ստուգատեսի պարագայում իշխանությունը Վանաձորում տեսել էր, թե ինչ կարող է տեղի ունենալ եւ իրականում մարդկանց վերաբերմունք իրենց նկատմամբ եւ նաեւ դրանով է պայմանավորված, որ Գյումրիի հարցում կա առանձնահատուկ մոտեցում։ Կարծում եք այդ սցենարը կկրկնվի այս դեպքում էլ կամ նմանատիպ ինչ որ գործողությունների պիտի սպասել։ Գիտեք, այս իշխանության դեմքը իմացող յուրաքանչյուր քաղաքացի չի կարող համոզված լինել, որ իր հետ չի կարող եկամել այն ինչ որ եղավ Մամիկոն Ասլանյանի պարագայում։ Հատկապես որ այս ընտրապայքարում ոչ միայն բուն քաղաքային խնդիրների թեման է արձարծվում, այլ ընդհանուր նաև կա քաղաքական բառապաշար եւ ընդգծված հակաիշխանական նաեւ ռոտորաբանություն։ Տպավորություն է, որ 26 թվականից առաջ այդ իսկապես ստուգատես է եւ փորձարկում տեսնես ինչ է կատարվում իրականում դաշտում։ Գիտեք, ես չի ասի այդքան որ դա ընդդիմության համար է ստուգատես, որքան իշխանության։ Ընդդիմության պարագայում օրինակ Ռուբեն Մխիթարյանը, ես ինչ հիշում եմ Ռուբենը այդ ռետորաբանության մեջ է, անընդհատ ակտիվ է եղել, բավականին սուր քաղաքական բառապաշարը օգտագործել։ Մի կողմից դա անակնկալ չէր իր նախընտրական այդ հայտարարությունները, մյուս կողմից դա ամեն դեպքում թիմ պայքար է, որտեղ մարդկանց համար կարևոր է նաև տեղային կամ տեղական խնդիրները եւ այլն։ Նույնը Մարտուն Գրիգորյանի պարագայում, եթե Մարտուն Գրիգորյանը այն աստիճանի չէ քաղաքականը, որքան Ռուբենի մոտ է եւ Մարտուն Գրիգորյանը օրինակ ավելի շատ կենտրոնացում է քաղաքային խնդիրները, ամեն դեպքում դրա ցանկացած խոսք, հատկապես հարցազրույցները չի կարող անպակասել քաղաքական տերմինաբանությունից, որովհետև այս ամեն ինչի մեջ նաև ինքն է, չեմ ասում որ ներկայացված է նաև խորհրդարանում, պատիվ ունեմ խմբակցությունից եւ այլն,
Այնպես որ եթե սա անդիմադիր հիմնական գործիչների կողմից իրենց հիմնական քաղաքական գծի եւ իրենց նաեւ մոտեցումների արտահայտումն է, ապա իշխանության դեպքում դա իսկապես ստուգատես է եւ իշխանությունը անկասկած ամեն ինչ անելու է, ամենանույնիսկ անթույլատրելի միջոցները, որպեսզի թույլ չտա անդիմադիր տեխնացուի կամ տեխնացուների հաղթանակը Գյումրիում։ Ես միշտ հարցնում եմ, արդյոք իշխանությունը պատրաստ կլինի լծակներ կիրառել եւ այն ուժը, որ ինքը ունի, գործի դնել, անգամ ընտրակեղծիքների միջոցով գնալ հարցի լուծմանը, շատերը չեն համաձայնում, նշելով, որ ամեն դեպքում այն անունը, որ ունի իշխանությունը, որ եկել է արդար ընտրությունների միջոցով, չի կարող դա գետնին հավասարացնել։ Դուք ինչ կարծիք ունեք այդ իմաստով, արդյոք ընդունակ է իշխանությունը այս պահին գնալ նման քայլի եւ արդյոք հավանականությունը մեծ է, որ իսկապես կլինի դա։ Գիտեք, երբ որ մենք ասում ենք վարչական ռեսուրսի կիրառում, ճնշումներ, շանտաժ, սպառանակ եւ այլն, հիմա դրա արտացոլումը եղավ օրինակ Երևան քաղաքում։ ԿՊ-ի տեխնացուն ստացավ 9 թե 12% ձայն եւ դարձավ քաղաքապետ, որովհետեւ իրեն միացավ մի արբանյակ ուժ, ով որոշակի պարբերականության փորձում էր ցույց տալ, թե ինքը որոշակիորեն, այսպես ասած, նաեւ անդիմադիր բառապաշար կարող է օգտագործել, բայց հետո պարզ եղավ, որ այդ ամեն ինչը օգտագործվել է ձայն խլելու եւ հետո իշխանության ծառայեցնելու համար, եւ երրորդ ուժից, որքան որ ձայն էր պետք, չգիտեմ, դա եղավ շանտաժի ձևով, բռնության կոչի, չգիտեմ, ազատության զրկելու մեկ այլ տարբերակով, ամեն դեպքում իշխանությունը գնաց ճնշումների եւ նաեւ մի քանի հոգու փախցրեց նաեւ այլ խմբակցությունից։ Հիմա այսինքն այն ինչ որ արտահայտվել է, բնականաբար այս տեսանկյունից մենք չենք կարող որևէ ձևով հերքել։ Եվ երկրորդը, եթե ուշադրություն դարձնեք Գյումրիում տարբեր իշխանական դեմքերի հայտարարությունները, կտեսնեք, որ նրանց բոլորի խոսքում ուղղակի կամ անուղղակի ձևով արտահայտված է ամեն գնով հաջողության հասնելու հնարավորությունը։ Ամեն գնովը ոչ թե շատ աշխատելու, եղած օրենսդրության շտամաներում գումարներ ծախսելու կամ գեղեցիկ նախագծեր ներկայացնելու մեջ է, այլ դրա տակ պետք է հասկանալ այն, որ իշխանությունը փորձում է ուժ ցույց տալ եւ հասել, որ ինքը որևէ պարագայում չի զիջելու։ Ինչպես համապետական մակարդակում էլ իշխանության մոտեցումները, այսինքն ավելի մեծ մասշտաբի մեջ նույնպես այդ ձևով են արտահայտված։ Շատ լավ, հասկանալի է։ Կուզեմ գանք ներքաղաքական հարցերից արդեն անվտանգային հարցերին, հաշվի առնելով այն իրավիճակը, որ վերջին շաբաթվա ընթացքում ստեղծվել է թշնամական կողմի հետ կապված, թե սրացումները, որոնք կարծես թե կան, որոնց մասին իշխանությունը լռում է, եթե չեմ սխալվում, սոտքի հատվածում կրակոցներ են եղել, որ այո, որքանով է իրականությանը դա համապատասխանում, եթե դուք ինֆորմացիա ունեք, ու այս պահին քաղաքական իմաստով արդյոք հարմարավետ է թշնամական կողմին գնալ որևէ գործողության։ Ուրեմն վերջին 5-6 օրերի ընթացքում առաջնագծի տարբեր ուղղություններով, ձեր ասած սոտքի, ջերմուկի, խոզնավարի, խնածախի եւ այլ նաեւ ուղղություններում բարբերաբար հրադադար ռեժիմի խախտումներ են արձանագրվում։ Պաշտպանության նախարարության կամ հավաքական առումով քաղաքական իշխանության մոտեցումը կարծում եմ այն է, որ եթե այդ կրակոցները անկանոն են կամ վտանգավորություն չեն ներկայացնում, ինչպես իրենք են ձևակերպում, ապա դրանց արձագանքելու անհրաժեշտություն չկա։ Գիտեք, սա վիճելու հարց է, սան դեռ էս կանդրադառնեմ, բայց այստեղ կա երկրորդ հատվածը։ Լավ, եթե դու ասում ես, որ դրան արձագանքելու անհրաժեշտություն չկա, ապա ինչով է պայմանված, երբ որ դու դրան տեղեկատվական դաշտում որևէ ձևով չես արձագանքում։ Այսինքն դաշտում մնում է ադրբեջանական կեղծիքները Հայաստանի կողմից հրադադար ռեժիմի խախտումների մասով եւ Հայաստանի պաշտպանության նախարարության հերքումները դրա հետ կապված։ Ինչու Հայաստանի իշխանությունը նախահարցակ ձևով չի տեղեկացրել հանրությանը եւ նաեւ միջազգային շահագրգիռ կողմերին, որ Ադրբեջանը սկսել է համակարգային ձևով խախտել խախտումները հրադադար ռեժիմի։ Ինչով է սա համակարգային բնույթ կրում։ Ուրեմն բոլոր ճակատի ուղղություններով ամեն օր դա տեղի ունենում նույն ժամերին եւ նույն պարբերականությամբ։ Սկսում է 10:30-11-ին, գնում է գիշերը մինչեւ ժամը 3-ը եւ 4-ը։ Կարճ կրակահերթեր են, որոնք հիմնականում լինում են անկանոն, այսինքն չեն թիրախավորում կոնկրետ անձինք, թեև ինձ նաև տեղեկացնում են որոշ ուղղությունով եղել է, որ եղել են դիրքերի ուղղությամբ էլ,
բայց դրանք հիմնականում ռադիկային զենքից են կամ գնդացրից են եւ այս պայն որևէ վնաս չեն մթնոլորտ ստեղծելու իմաստով։ Հիմա ասեմ դա ինչով է դա պայմանավորված։ Ադրբեջանը այս սրատակ դրել է մի քանի խնդիր։ Առաջինը, սա Հայաստանի իշխանությանը հիշեցնում է իրենց մարտավարություն առայն, որ եթե իրենք հաջորդ փուլի համար նախատեսված իրենց պահանջների բավարարումը չստանան, ապա առաջնագծում իրավիճակը կարող է տաքանալ։ Սա մեկ։ Երկրորդը սա ազդեցություն է սահմանամերձ բնակավայրի վրա, օրինակ, երբ որ դա կիրառում է սոտքի ուղղությամբ մարտական դիրքերի, անմիջապես մերձակա հատվածում գտնվում է բնակավայրը եւ մարդկանց համար այդ ձայները լսելի են։ Նույնը վերաբերում է օրինակ խնածախին, նույնը վերաբերում է խոզնավարին, այսինքն այդ ձայները նույնիսկ անկանոն կրակի հերթերի միջոցով լսելի են նաեւ բնակավայրերում եւ նրանք փորձում են նաեւ մարդկանց վրա հոգեբանական ազդեցություն ունենալով վախի մթնոլորտ ստեղծելով ազդել ամբողջական ողջ հասարակության վրա հասարակությանը այսպես ասած ճակերտավոր պատրաստելու զիջումների։ Իմիջիայլոց այս խաղակարդ իշխանությունը եւս անընդհատ օգտագործում է տարբեր զիջումների ժամանակ հայտարարելով, որ եթե նրանք զիջման չգնային, ապա պատերազմ կլիներ։ Եվ այստեղ երրորդ հանգամանքը դա վերաբերում է կոնկրետ զորքերին, որովհետեւ երբ որ դու հրաման ես ստանում չարձագանքել նմանօրինակ կրակահերթերին, այստեղ ռիսկ կա, որ զորքերում կարող է բարոյական վիճակը էականորեն վատթարանալ։ Հատկապես 44-օրյա պատերազմին դրան հաջորդած ժամանակահատվածում մեր ունեցած տարածքային եւ մարդկային մեծաթիվ կորուստները առանց այդ էլ վատ իրավիճակ են ստեղծել զինված ուժերում եւ հիմա այս պարագայում այսպիսի իրավիճակն էլ բնականաբար շատ ավելի վատ իմաստով մեծ ազդեցություն է ունենում։ Հիմա գանք այն վերջին հարցին, թե եթե իշխանությունը մտածում է, որ չպետք է առիթ տալ Ադրբեջանին, այսպես ասեմ, շատ ավելի ակտիվացնելու իրավիճակը եւ դրանով է պայմանավորված, որ ոչ տեղեկատվական դաշտում են առանձնապես արձագանքում, ոչ էլ առավելևս առաջնագծում։ Տեղեկատվական դաշտում միակ հայտարարությունը, որ ես վերջին շաբաթվա ընթացքում կարդում եմ, դա ճանապարհ դեպի խաղաղություն կամ հերքում։ Այդ երկու ուղղություններով, որը իրանից որևէ բան չի ներկայացնում եւ ձեր ասած այդ խաղաղության առումով եւ այս հերքումների առումով մեկ բան իմ համար գոնե շատ հստակ է, եթե Ադրբեջանը խնդիր է դրել թեժացնելու իրավիճակը առաջնագծում, ապա դու նրան առիթ կտաս, չես տա եւ այլն 10 օրեն կողմ, 10 օր ես կողմ, մեկ Ադրբեջան այդ լարվածության աչին գնալու։ Ընդհանուր հարցը նրան էր վերաբերում, թե արդյոք բոլոր ուղղություններով հարմարավետ իրավիճակ է ստեղծված թշնամու համար, այսինքն ոչ միայն Հայաստանի ներքաղաքական իրավիճակ, հաշվի առնելով նաեւ իրենց երկրում դրսի այս փոփոխություններ, որ տեղի են ունենում, ինչ հնարավորություն է տալիս դա Ադրբեջանին։ Չեմ կարող բացառել, որ Ադրբեջանը նաեւ որոշակի տրամադրություններ է շոշափում արտաքին նաեւ առումով հասկանալու թե ի վերջո արձագանք կա թե չկա։ Արձագանք, երբ որ դա հնչում է պայմանական եմ ասում, Հայաստան տեղակայված դիտորդական առաքելության կողմից այլ է արձագանքը, երբ որ կոնկրետ նրա հետ զրույց են ունենում կոնկրետ երկրների ղեկավարներ եւ ասում են, որ սա մենք համարում ենք անթույլատրելու, որովհետեւ դա էլ արձագանքի ինչ-որ ձև է։ Հիմա չեմ բացառում, որ Ադրբեջանը որոշակի տրամադրությունների փոփոխության է գնում, դա անում է նաեւ այս փուլում առաջնագծում որոշակի տնային աշխատանք իրականացնելու միջոցով նաեւ հասկանալու արձագանքները բոլոր առումներով։ Երբ պատերազմի մասին խոսում ենք մենք, միշտ իշխանությունը ասում է, որ մենք փորձում ենք սցենարներին պատրաստ լինել, չներկայացնելով իրականում ինչ սցենարներ կարող են լինել, անդադ խոսվում է այն մասին, որ մենք զենք ենք գնում, ամեն դեպքում պատրաստվում ենք, այդ մասին նաև ադրբեջանական կողմն է ասում, որ Հայաստանը կարծես թե ռևանշի է պատրաստում։ Իրականում դուք ինչ եք տեսնում դաշտում, որովհետև այն ընդդիմությունն էլ հակառակ փաստարկներն է միշտ բերում, որ մենք պատրաստ չենք, մենք չունենք համապատասխան զենքեր, ինչ է տեղի ունենում իրականում, եթե անգամ դա ադրբեջանական կողմից են խոսում, դա իրականում ապատեղեկատվություն է, թե փորձեր սրելու իրավիճակը։ Մեկ օրինակ ձեզ բերեմ, Սիրիայում նախորդ տարի նոյեմբերին տեղի ունեցավ իշխանափոխություն, դրանից արդեն անցել է 4 ամիս, սիրիական
այս նոր իշխանության ձևավորումից հետո իսրայելական բանակը միջև 2 օր առաջ դեռևս ոչնչացնում է Սիրիայի տարածքում տեղակայված տարբեր զինատեսակներ, ռազմական տեխնիկա եւ ռազմական պահեստներ։ Այն կադրերը, որոնք կային անցյալ տարվա նոյեմբերին Ասադի իշխանությունը փոխելու օրերին, ցույց են տալիս, որ սիրիական բանակը բավականին մեծ սպառազինության էր տիրապետում, դեռ չեմ խոսում, եթե չեմ սխալվում 120-130 հազարանոց բանակի արկայությունը։ Հիմա խնդիրը բերենք Հայաստանին, չէ՞ մեզ համատությունում, այսինքն սպառազինություն զուտ գնելը դա Հայաստանի համար ոչ անվտանգության երաշխիք է, ոչ էլ ցույց է տալիս, որ իշխանությունը իր խոստումներին, թե տարբեր փուլերի, տարբեր սցենարի պատրաստ ենք, դա այս դեպքում աշխատում է կամ չի աշխատում։ Հիմա այս իշխանությունը 2019-ին իր պաշտպանության նախարարի շուրթերով հայտարարում էր, որ նոր պատերազմ, նոր տարածքներ, այսինքն Ադրբեջանն ասում է, եթե դու մի հատ հարձակում ել գործես Արցախի կամ Հայաստանի վրա, դա քո համար նոր տարածքային կորուստներ ալնելու։ Հիմա այդ իշխանությունը, այդ ձևի հայտարարություն անող իշխանությունը դրանից 1 տարի հետո ոչ միայն այդ պաշտոնյային էր հերացնում պատերազմական տարբեր պատճառները եւ իրականում պատասխանատվությունը փորձելով նրանով դուրս բերել, այլ այդ նույն իշխանությունը դրանից հետո աղիողորմ խոսում էր, որ իրականում իրենք հնարավորություն չեն եղել ունեցել պաշտպանվելու, իրականում սա եղել, նա եղել եւ այլն եւ այլն։ Այսինքն մի իշխանություն, որը ըստ էության 2019-ին իր հնարավորությունը այդպես էր գնահատել, խոսում էր Ադրբեջանին պատժելու եւ ի պատասխան նրա ագրեսիային նոր տարածքներ, այսպես ասեմ, իր վերահսկողության տակ վերցնելու մասին։ Հիմա նույնը ասում են սրանք 20 թվականից հետո, երբ որ իրենք 6 ամսվա ընթացքում խոստացան ներկայացնելու այն տեսլականը, այդ թվում նաեւ անվտանգային տեսանկյունից, թե իրենք ինչ են անելու այս իրավիճակում այլ կորուստներ թույլ չտալու համար։ Այդ 20 թվականի այդ հայտնի դեկտեմբերյան հայտարարությունից հետո 21 թվականին օկուպացնում են Հայաստանի Հանրապետության տարածքներ, 22-ին են օկուպացնում, 23-ին են օկուպացնում, ել չեմ ասում Արցախի նկատմամբ են ամբողջական վերահսկողություն վերցնում։ Հիմա այս մարդիկ բոլոր փուլերում խաբել են։ Հիմա մեկը կասի խաբել են, մեկը կասի խոսք են տվել չեն կարողացանել։ Հիմա դա մեր ժողովրդի համար այլևս որևէ խնդիր չի լուծում։ Փաստային է, որ հայտարարվել է մեկ բան, արվել է ճիշտ հակառակը։ Դեռ չեմ խոսում այն մասին, որ այն մարդիկ, ովքեր խոսում էին Արցախի ինքնորոշման մասին 18 թվականին, 19 թվականին, 20 թվականին, այդ նույն մարդիկ մեզ ասացին իրենց ամենաբարձր պաշտոնյայի մակարդակով Փաշինյանի, որ իրենք իրականում այլ ձև են մտածել, այլ ձև են գործել, բայց չեն ունեցել այն ուժը, որպեսզի այդ մասին ասեն հասարակության։ Այսինքն խայտարակության այնպիսի պատկեր է այսօր ստեղծված, որ այս իշխանության որևէ հավաստիացում համոզված եմ նաև իրենց իշխանության ներսում գտնվող անձանց համար, այլևս ոստահության որևէ մակարդակ չունի։ Իսկ թշնամական կողմից այդ հայտարարությունները ինչ որ վախի մթնոլորտ է ստեղծված, թե ամեն դեպքում պարզապես սրանք խոչընդոտելու փորձեր են այն հայտարարությունը պայմանագիրը, որի մասին այսքան երկար ժամանակ խոսում է, կարծես թե տեքստը համաձայնեցված է։ Ադրբեջանի ռազմավարությունը այս առումով մեկն է անել այնքան, ինչքան դրա հնարավորություն նրան կտրվի։ Հիմա ինքը այս 17 կետերն է համաձայնեցրել։ Հիմա այս 17 կետերի համաձայնությունից հետո տեսնում է հնարավորություն այլ նախապայմաններ Հայաստանին իրականացնել տալու մասով։ Եվ հիմա Ադրբեջանը սա դրել է մի կողմ, ասում է լավ, սա բանակցել ենք, չենք ստորագրում, միջով սրանք է կատարեք։ Հիմա պայմանական եթե Հայաստանը եւս 3 կետ կատարի եւ Ադրբեջանը տեսնի, որ այլ հնարավորություն կա միջև վերջ սեղմելու, ապա այդ 3-ն են ասել լավ համաձայնեցված եմ համարում բերելու այս կողմ հաջորդ նախապայմաններն ներկայացնելու։ Հայաստանի իշխանությունը մարդկանց համոզում էր, որ մենք այլ հնարավորություն չունենք, քան զիջելու, այլ հնարավորություն չունենք, քան զինաթափվելու, այլ հնարավորություն չունենք, քան ձեռքներս բարձրացնելու։ Ցավոք մեր հասարակության մեջ եղան խմբեր, որոնք կամ բարձրաձայն կամ մտքում սա ընդունեցին որպես ճշմարտություն եւ նաեւ սրանով էր պայմանավորված, որ իշխանության դեմ տարբեր շարժումներ, հավաքներ, որոնք եղավ 20 թվականից հետո, փաստացի
չունեցավ այն ազդեցությունը կամ այն մասնակցությունը, որը կարող էր լինել կամ որը արտահայտում էր իրական մարդկանց տրամադրությունները։ Հիմա եկել ենք հասել ենք մի հատ կետի, որտեղ այն մարդիկ, ովքեր հավատում էին այդ խաղաղությանը, ու իրենց մեջ համակերպվել էին, որ մենք պետք է այլ պահանջներ կատարենք այդ խաղաղությանը հասնելու համար, միայն թե խաղաղությունը լինի, հիմա այդ մարդկանց ճնշող մեծամասնությունը արդեն տեսնում եւ ցավոք իր մաշկի վրա զգում է, որ դրանք առաջին իսկ օրից եղել են խապկանք, եղել են իրենցից թաքցնելու մի տարբերակ եւ այս պարագայում նաեւ մարդկանք բավական իրենց խապված են զգում, նաեւ սրանով պայմանավորված նաեւ աբացիկ տրամադրություններ հասարակության շրջանում։ Այնպես որ եթե ասենց որոշակիորեն ամփոփեմ խոսքս, ապա այս իշխանության նրա որևէ ներկայացուցիչ հավաստիացում հասարակության մեծ մասի համար այլևս որևէ նշանակություն եւ արժանահավատություն չունի։ Քանի որ քիչ թե շատ Արցախի թեմային անդրադարձանք, ես կուզեմ վերջին օրերին խոշտանգման դեպքին անդրադառնալ, եթե մենք այս ընթացքում խոշտանգում բառը լսում ենք, միշտ մտածում ենք, որ հայտարարությունը եւ նորությունը Բաքվից է գալու, որովհետեւ այնտեղ մենք ունենք ռազմագերիներ, ռազմաքաղաքական էլիտան, որոնց հանդեպ այդ ամենը կիրառվում է, բայց պարզվում է, որ Հայաստանում էլ այդ խնդիրը մենք ունենք, ոստիկանների կողմից Արցախցին, Արցախահայության մի մասը կարող է նման գործողության ենթարկվել։ Ինչ տրամաբանություն կա այս ամենի տակ ու արդյոք սա հատուկ թիրախավորում է արցախցիների հանդեպ կամ ինչ նպատակ կա, ոնց եք դուք մեկնաբանում տեղի ունեցածը։ Միանգամից ասեմ, որ չի ուզենա այս թեման որոշակի խտրականության համատեքստում խոսեինք բուն Արցախի նկատմամբ։ Իհարկե ձեր հարցադրումը ունի օբյեկտիվ հիմք, պայմանավորված դրանով, որ հայաստանյան այս իշխանությունը 18 թվականից սկսած ընդգծված հակաարցախյան կեցվածք են ունեցել եւ դա իր պիկին հասել է 23 թվականին, երբ որ նաեւ նրանց լուր համաձայնության եւ ինչու՞ չէ Ադրբեջանի տված հավաստիացումների պայմաններում տեղի ունեցավ բռնի տեղահանություն արցախցիների եւ Արցախի ամբողջական հանձնումը Ադրբեջանին։ Հիմա կոնկրետ այս դեպքի հետ կապված երկու հանգամանք կա։ Առաջինը բուն դեպքը, այսինքն Արցախցու նկատմամբ այդ ընտանիքի նկատմամբ այդ ավազակային հարձակումը, որովհետև որքան ես եմ հասկանում այդ խոսակցությունից, ընդհանուր զենքի սպառնալիք է եղել, նաև երեխայի նկատմամբ եւ այլն, եւ սա բավականին սարսափելի իրադարձություն է։ Ինքն է եւ փաստը մանկահասակ երեխայի եւ կնոջ նկատմամբ եւ առհասարակ որպես հանցագործության տեսակ, իսկ դրա հետ կապված դեռևս ոստիկանությունը այս պայմանությամբ գոնե որևէ գործունքալ չի իրականացրել։ Երկրորդ հանգամանքը այն գազանաբարո գործողությունն է, որոնք իրականացրել են բարի բուն ուղակի եւ անուղակի իմաստով մի տղայի նկատմամբ, ում հայրն ու եղբայրը պատերազմի զոհեր են, մայրը մահացած է։ Եթե չեմ սխալվում, ինքը մասնակցել է ինքը վերջին երկու պատերազմի մասնակից է, իմիջիալոց այն մարդիկ, ովքեր վերջին օրերին քնչականի դիմաց հավաքվում էին, այվ այն ջոկատի տղաներն էին, ում հետ Դեգյանը, այդ երիտասարդը նաև մարտնչել է եւ 20 թվականին եւ նաև 23 թվականի ռազմական գործողությունների ժամանակահատվածում։ Հիմա ո՞րն է իրավիճակը։ Այս մարդը կոնկրետ հստակ ասում է, որ իր նկատմամբ տեղի ունեցել իր արժանապատվությունը սերմացնող գործողություններ եւ բռնության եւ հայհոյանքների նվաստեցման միջոցով այն ոստիկաններին, որոնց մասին կոնկրետ կա տրված ցուցմունքներ կամ նրանց մասին կա նաեւ հրապարակային հայտարարություններ, նրանց մասով ոստիկանությունը նոր 3 տեղեկացրել է, այն էլ հանրային ճնշման ներքո, որ ծառայական քննություն է իրականացում, բայց ծառայական քննությունը, գիտեք, այստեղ որևէ խնդիր չի լուծելու։ Ինչի համար եմ սա ասում։ Մենք ունեցել ենք դեպք նախորդ տարվա մայիսին, երբ որ Կարմիր բերետավորները մի քանի տեսախցիկների առաջ, օրինակ, բռնության են ենթարկում ազգային ժողովի պատգամավոր Աշոտ Սիմոնյանին։ Դրանից հետո միայն մեկի ծառայական կասեցվեց, որը դրանից հետո 4-5 ամիս հետո կրկին վերականգնվեց։ Երկրորդ սարսափելի դեպքը դա Սամվել Վարդանյանի հետ կապված իրավիճակն է, երբ որ քնչականի ձերբակալվածների պահման վայր ոստիկանների ուղեկցությամբ գնացող անձին խոշտանգել էին։ Դա այն ժամանակահատվածն է, երբ որ ոստիկանները կանգնեցրել էին մեքենան
իջել են այսպես կոչված բնական կարիքները հոգալու անվան տակ, այդ մարդու վրա այդ պահին տեղի ունեցել 7-8 հոգանոց խմբի հարձակում մասկաներով, խոշտանգել էին, սպառնացել էին, կրկին արժանապատվություն ասեմ ասնող գործողությունների նարը գնացել էին։ Հիմա դրանից անցել է երևի արդեն 6-7 ամիս։ Որևէ մեկը լսել է պատժված մարդկանց մասին, որևէ մարդ գիտի թե ինչ է տեղի ունեցել։ Ոչ այն մարդկանց մասով, ովքեր ուղեկցող ոստիկաններ են եղել, որոնք բնականաբար նույն խաղի մեջ են եղել, ոչ էլ առավել ևս այդ հարձակվող բանդայի մասին։ Հիմա այս իրավիճակում, երբ որ ասում են, գիտեք, լավ, մի հատ ծառայական քննություն կդնենք, արդյոք դա կարող է բավարարող լինել։ Ոչ, այստեղ արձանագրումը մեկն է, որ մեր երկրում բռնապետությանը համահունչ ոչ միայն կա ընտրովի արդարադատություն, այլ այստեղ համակարգային խոշտանգման լրիվ հիմքեր է դրված, ֆունդամենտ է դրված, եւ մեր քաղաքացիները անկախ նրանից Արցախից են, Գյումրիից են, Վանաձորից են, թե Երևանից են, որևէ մեկը չունի պաշտպանություն եւ իրավապահ համակարգը, որի խնդիրը սահմանված կարգով պետք է լիներ հանցագործությունների կանխումը կամ հանցագործության պարագայում արդար դատավարության ապահովումը, ապա սա դարձել է բացառապես մահակ քաղաքական ընդդիմախոսների դեմ օգտագործելու համար։ Շնորհակալ եմ ձեզ զրույցի համար։ Մեզ լսողներին եւ դիտողներին հիշեցնեմ, որ Թարմ ուղեղով իմ զրուցակիցը պատիվ ունեմ խմբակցության քարտուղար Տիգրան Աբրահամյանն էր, ձեզ համար Մոնիկա Մամյանն էր աշխատում, կհանդիպենք։